Bambabaian Փաշինյանը երեք սուր քննադատության ենթարկեց ՀԱՊԿ-ին, զգուշացնելով, որ Հայաստանը այդ կառույցի հետ դե ֆակտո սառեցրած հարաբերությունները կարող է նաև առաջիկայում դե յուրե սառեցնել, ավելին, ինչպես վարչապետը նշեց, ՀԱՊԿ-ը փոխանակ կատարելու Հայաստանի հանդեպ իր պարտավորությունները, ընդհակառակը անվտանգային խնդիրներ առաջացնում Հայաստանի համար։ Դուք համաձայն եք Փաշինյանի այս գնահատականների հետ եւ ինչ հետևանքներ կլինեն, եթե Հայաստանը իսկապես նաև դե յուրե սառեցնի իր հարաբերությունները ՀԱՊԿ-ի հետ դուրս գա հանրապես այս կառույցից։ Ես առաջ երկին չէի ցանկանավորություն մեկի մեկնաբանություններ անել, որտեղ չգիտեմ ինքը ինչ կոնտեքստում է դրա մասին խոսում եւ ինչի մասին է խոսում, բայց ես դրա մասին դեռ 21 թվականին եմ խոսել եւ հրապարակային եւ գրավոր ներկայացրել եմ, որ պետք է սառեցնել ՀԱՊԿ-ի հետ եւ հիմնավորել եմ ինչի։ Առաջ երկին ես հիմնավորել եմ, որ Բելարուսիան ստացել է մոտերք $1 միլիարդ վարկ, պալանեզը ապահովել Իրան, տարբեր զենքեր տվել Ադրբեջանին եւ նա չի թաքցնում, ցույց է տալիս, որ ինքը սայուզնիկ է եւ ամեն ինչ արել են, որ ինքը իր ձայնով, որ Հայաստանը երբ որ դժվար է եղել 20 թվականին, որովհետեւ օգնություն չլինի եւ դա կատարվել է։ Ինչ վերաբերում է Կենտրոնական Ասիայի պետությունները, նույն ձևի բոլորս հիշում ենք, շնորհավորել են եւ այլն, եւ Ադրբեջանը Կենտրոնական Ասիայում $20 միլիարդ ներդրում ունի արած։ Պարզ է, որ մենք տեղ անելիք չունենք, դեռևս տեղ խմորումներ է ընթանում եւ Հայաստանը տեղ որևէ խնդիր չունի, բայց Հայաստանը Ռուսաստանի հետ ես գտնում եմ, որ երկկողմանի պետքա պայմանագիր ունենա, ճանապարհային կարտեզ եւ դրա մասին եմ ասել, հստակեցնի իր աշխատանքները, միջև Ռուսաստանը իր հարցերը եւ այդ միությունը իր հարցերը կարգավորի։ Սառեցնելը ինչ է նշանակում։ Սառեցնելը նշանակում է ես չեմ համարում, որ դուրս գալ, այլ առժամանակ միջև այդ այսինքն չենք մասնակցում որևէ միջոցառման, չենք գնում այդ նիստերին, միջև այդ հարցերը կարգավորվի, որովհետև որ հարցերը կարգավորի, որ ՀԱՊԿ-ը ես ձեզ նշեցի այդ հարցերը, ասենք Բելարուսիան հասկանա, որ երբ որ ասма Հայաստանի մի տարածքում իշխոր մի բարձունքի վրա են կառնել, բայց դեռ գյուղ չկա, ինչ ա եղել, դե կառնել են ադրբեջանցիք։ Այո, հասկանա, որ դա տենց չի մեր համար, եթե ինքը դա լավ չի ընկալում, դա արդեն իր պրոբլեմն է, կամ ասենք Կենտրոնական Ասիայի պետությունները, որոնք ցանկություն ունեն իրանց բեռնափոխադրումը մեղրիով անցկացնեն եւ լոգիստիկ այդ ճանապարհների մասնակցություն ունենան եւ շրջանցյալ Ռուսաստանը դուրս գան Եվրոպա, Թուրքիայի միջոցով, դա մար կարելի է Հայաստանին վիրավորել։ Դա մար մենք սառեցնում ենք, ասում ենք տեղ մի պահ մենք չենք շփվում, չենք մասնակցում, միջև կկարգավորվի այդ հարցերը։ Բայց միաժամանակ հարաբերությունները վերափոխում ենք Ռուսաստանի հետ, այո, դեր առաջարկը սա է։ Ես գտնում եմ, որ իմ առաջարկը այդ ժամանակ է եղել, որ վերափոխում ենք Ռուսաստանի հետ, երկկողմանի պայմանագիր ենք նոր ստեղծում, մեր շահերը հասկանալու, ինչ ենք համագործակցում, ինչ կետերում եւ ոնց, որտեղ Ռուսաստանը մի շարք հարցերով կախվածության մեջ է այդ միությունից, հա, դրանց կարծիքից։ Դրա համար փորձում ենք հասկանանք, որտեղ կարանք մենք հույս դնենք իրար վրա, որտեղ չենք կարա։ Սա է խնդիրը։ Դուք չեք կիսում ընդդիմությունից հնչող այն մտահոգությունները, որ իրականում Փաշինյանը ամեն ինչ անում է Ռուսաստանին Հայաստանից դուրս մղելու համար, դուք խոսում եք Ռուսաստանի հետ նոր հարաբերություններ ստեղծելու մասին, դուք տեսնում եք այդպիսի քայլեր այսօրվա իշխանության կողմից Ռուսաստանին այստեղից դուրս մղելու մասին, արդեն ազգային ժողովի նախագահի մակարդակով հայտարարվեց, որ զվարթնոցից անգամ պետք է ռուս սահմանապահներին հանեն, թեև այդպիսի դեռ քննարկումներ չեն սկսվել, ներքին հանդում է ռուսների ներկայության հարցը այժմ ուսումնասիրվում ընդհանրապես։ Դուք չեք տեսնում այդպիսի փոփոխություն քաղաքականության այսօրվա իշխանության կողմից, երբ որ առաջարկում եք նոր հարաբերություններ, վերափոխված հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Ես դա ամբողջովին տեսնում եմ, հենց դրա մասին եմ խոսում, մենք ունենք այսօր ճանապարհային քարտեզ, ասենք խաղաղության խաչմերուկ կոչված, որով ներկայացրել է գործող իշխանությունը, բայց մենք գնում ենք պատերազմի, այլ ոչ թե խաղաղության խաչմերուկ։ Փորձեմ ես հիմնավորեմ, հա։ Եթե Թուրքիան 220 կիլոմետր ճանապարհ կառուցում է, այս տարի տենդերը սկսվել է երկաթուղի եւ տրանսպորտի միջև Նախիջևանի Կամուրս, Ադրբեջան Ռուսաստանի հետ միջև Ռուսաստան արելա, հիմի հակառակ եկելա Խորադից ու գալիսա դեպի այստեղ, մեջտեղ մնում է Հայաստանը։ Մենք այդ ճանապարհը չենք տալիս, գործող իշխանությունը հայտարարում է, ասում մենք այդ թեման չենք էլ քննարկելու։ Չկա նման բան, ճանապարհ եւ այլ։ Կա խաշմերուկը, խաղաղության, Ռապանով, Ցիսյանով, Սոտկով, Դելիջանով։ Կուզում են թող օգտվել։ Դուք ճանապարհի մասն եք խոսում եւ ոչ երկաթգծի, որպեսզի հստակ լինի։ Այո, երկաթգծի ճանապարհի մասին, որտեղ իրանք իրանց առաջերտին ճանապարհն է հետաքրքրում, ոչ թե երկաթգծի իրանք Վրաստանով էլ ունեն կառուցած, կարան դերեցել օգտվեն եւ ճանապարհ ուղակի դե լեռնային է 460 կիլոմետր տրանզիտ գումարներ պիտի վճարեն եւ այլն մեծ խնդիրներ է, իսկ 43 կիլոմետր ընդհանուրով։ Դրա համար Ադրբեջանը երբ որ վստահ առանց մեր համաձայնության արդեն իսկ կառուցում է այդ ճանապարհները եւ ձեռի վրա էլ ասում եք գիտեք դե Բ պլանել ունենք Իրանով կմտնենք հետո Իրանի իսլամական պետությունով շրջանցենք անցնենք Իրանով իրանք 89 թվականից մատակարարում են Նախիջևանը հա եւ այդ շրջանցած ճանապարհը միշտ էլ ունեին այդ Բ պլանը այնպես որ իրանց Բ պլան չի հետաքրքրում որտեւ իրանք դա ձևական հայտարարություն է իրանք իրանց գործունեությունը ոչ ես չեմ ուզում տենց բառը օգտագործենք ձևական այսօր Թուրքիան 17 միլիարդ բյուջեից բանակի հասցրել է 43-44 միլիարդի Ադրբեջանը 2.8 միլիարդից հասցրել է 6 միլիարդի եւ մոտակա 4 տարին միջև 28 թվականի ավարտել ճանապարհը ավարտին իրանք պատրաստում են, որ լուրջ միավորում դառնա ռազմական եւ եթե դուք հիշեք այս վերջում Ադրբեջանի նախագահի հայտարարությունը, որ թուրքալեզու ժողովուրդը դա ամենալավ միությունն է, միավորումն է, թե տնտեսական, թե ռազմական եւ այլ եւ այլ։ Ես ինչի՞ եմ այս ամբողջը կապում, որտեղ չի կարելի կոնտեքստից մի բառ հանել, ասել մենք գնում ենք խաղաղության Խաղաղություն չկա, մենք մեջ քայլերով տանում ենք պատերազմի, Ադրբեջանը այլ ամեն անգամ մի պատճառ դնելու ասի դուք կրակեցիք, մենք սպանեցինք, դուք կրակեցիք, մենք գրավեցինք։ Տանում ենք պատերազմի, կարծում եք, որովհետև չի տրամադրում այն ճանապարհը, որը Ադրբեջանն է ուզում, Թուրքիան է ուզում եւ հետեւաբար հարցը լուծվելու է ռազմական գործողություններով, այսինքն պետք է կատարվի Ադրբեջանի պահանջը, որն է ձեր առաջարկը այդ դեպքում։ Իմ առաջարկը ես ձևակերպելու եմ, առաջերտին ես հլա ձևակերպեցի, ոնց են գնում պատերազմի, ճիշտ է։ Հիմի, սա փաստ է, սա իմ կարծիքս չէ, սա իրողությունն է, սա իրականությունն է։ Հիմի անցնենք ձեր հարցին, հա։ Երբ որ մենք ասում ենք կան քաղաքական դաշտում արևմտամետներ, կան, չգիտեմ, տարբեր ուժեր, խոսում ենք Եվրոպայեն գնում, ինտեգրվում ենք Ամերիկային, չգիտեմ, մենք պետքա բարձ ձևակերպենք։ Ինչ ենք անում։ Կա ինչ խնդիր է։ Ադրբեջանը ընդունել է լոգիստիկ Սարգացման ճանապարհը իր պետության, Կասպյան ավազանի հարստությունը, Կենտրոնական Ասիայի եւ Չինաստանից, որ բերները գա, իր տարածքով դուրս գա Թուրքիայով շրջանցեն Ռուսաստանը, դուրս գան Եվրոպա։ Այդ ամբողջ բեռնափոխադրումը այդ հարյուրավոր միլիարդների բանա գումարը, ապրանք շրջանառությունը 100 միլիոն տոննա, որ տարեկան բեռնափոխադրում լինի։ Հայաստանը այդ տրանզիտ գումարից ստանում է 4 միլիարդ։ Ադրբեջանը ուզում է, որ այդ ճանապարհը դու տաս, բայց տաս իրեն մտամթե մշտականով ոչ տրանզիտով իրանք այս վերջում որ մենք հայտարարել ենք, ես ինքս նոր տարուց առաջ ձեր հարցազրույցում Ադրբեջանի խորհրդականը նախագահի դուրս եկած էս մենք համաձայնենք Կալինինգրադի տարբերակը քննարկենք։ Իրանք են ասել Ինչ է Կալինինգրադի, դեռ տրանզիտ է, դեռ ոչ մի բան չկա։ Երբ որ Ադրբեջանը ասում է, գիտեք, մենք ընդունում ենք, որ Ռուսաստանի ՖՍԲ-ն պետքա դեռ կառնի։ Եթե դուք տրանզիտ ճանապարհ չեք ուզում, ՖՍԲ-ն դե կառնում է, ինչ անի։ Իսկ դες մենք դուք դες հակասում եք։ Անվտանգությունը ապահովելու համար։ Ոչ մի անվտանգություն, անվտանգությունը էլեկտրոնային հիմի համակարգ է, ամբողջը Սարքավորումը դնում ես, մարդիկ դաժե իրար հետ չեն շփվում, մուծում անում են անցնում եւ այլն եւ այլն։ Դա չի խնդիրը։ Ես ինչ եմ առաջարկում։ Ես ասում եմ ժողովուրդ, եկեք որոշենք Որ ճանապարհ են քնտրում Ադրբեջանը առաջարկումա տարածաշրջանում լոգիստիկ ճանապարհները, որը եւ Հայաստանը, եւ Թուրքիան, եւ Կենտրոնական Ասիան, եւ դա ամբողջ, ասենք ասենք, Եվրոպայի եւ Ամերիկայի կարծիքն է, Ռուսաստանի տակից դուրս բերել եւ Կենտրոնական Ասիան, եւ Կովկասը։ Մենք դրան մասնակցում ենք կոնտեքստից մի հանեք, որ Հայաստանը դառնա Եվրոպայի, դառնա դեպի Եվրոպա։ Ալիևը հստակ ասում է հայտարարել է, թե ինչպես է ինքը այդ ճանապարհը պատկերացնում, անարգել, առանց խոչընդոտի, առանց որևիցե այնտեղ մաքսային ներկայության, ինքը անարգել պետք է անցնի գնա, իսկ ռուսներն էլ պետք է իրենց անվտանգությունը այնտեղ կանգնած ապահովեն նոյեմբերի 9-ի հայտարարությունը մեջբերելով։ Հստակ նա նշում է ինչպես է դա պատկերացնում այդ ճանապարհը, որը խախտելու է Հայաստանի ինքնիշխանությունը։ Ես ձեզ ասում եմ, որ դա Ադրբեջանի նախագահն կարա ինչ ուզում է հայտարարի, ինչ պլան կա ուզում է բարձր դնի, հետո բանակցություններով հասնի ինչ-որ միտեղ։ Ես ձեզ ասում եմ, որ վերցրեք, հետ գնացեք իրան խորհրդականի հայտարարությունը, որ պատրաստեն այդ շրջանակում քննարկելուս, ամեկ։ Իսկ այդ շրջանակում դա տրանզիտ է, դա ավտոմատացված մոծումները անում ես, անցնում ես եւ այլն եւ այլն։ Եվ դա բոլորը։ Այսինքն ինքնիշխանությունը կարելի է պահպանելով այդ ճանապարհը դրամադրել Ադրբեջանին։ Ընտրանք էլ չկա, որովհետեւ այլ ձևի ոչ մեկը իրան ճանապարհ չի տալիս։ Բայց մենք պետք է տեղ հասկանանք, որ երբ որ մենք այդ տարածքով մենք ճանապարհ ենք տալիս եւ Նախիջևան ավտոնոմ ռեսպուբլիկան, որը այսօր ավելի շատ Նախիջևանի Իրանի իսլամական պետության ազդեցության տակ է, քան Ադրբեջանի, ավտոմատ զրոյանում է Իրանի ազդեցությունը Ադրբեջանի վրա Նախիջևանի միջոցով եւ ինչու ոչ ընդհանրապես, որը որ մենք ժամանակին, երբ որ դուք մի քիչ երիտասարդ եք, լսեք, հետո հարցը ուղեք 89 թվականին Երբ որ Ղարաբաղյան շարժումը սկսվել է, Իրանի իսլամական պետությունը տարածք է տրամադրել, Ադրբեջանը սնում էր Նախիջևանը այդ Իրանի տարածքով, եւ գազը, էլեկտրաէներգիան էլ Իրանն էր ապահովում, մի խոսքով մեր հաղթանակը Իրանը զրոյացրել է իր գործողություններով, բառից բուն իմաստով։ Հիմա եկել է այսօր ասում է հանկարծ Դուք այս ճանապարհը որտակ մեր կարմիր գիզն է։ Կներկայացնեք այդ ճանապարհը, որպեսզի նաև հերոստատիտողի համար հասկանալ լինի, որ ճանապարհն է, որը Ճանապարհը երկաթուղին, Արաս գետի ափով երկաթուղին անցնում, կողքով ադրբեջանցին ասում է նոր ճանապարհ կառուցենք, որ ես տեղով կապվեմ Նախիջևանի հետ, Մեղրիով կա ճանապարհը մինչև Նախիջևան։ Ամենակարճ ճանապարհը լինի Պարսկաստանի պետությունը, Իրանի իսլամական պետությունը ասում է դա կարմիր գիծ է ինձ համար։ Եվ Հայաստանին քաղաքական ղեկավարության արժեվ դնում է, որ դա չտրամադրել, հա։ Մենք էլ ասում ենք, դե լավ, նոր խաղաղության խաչմերուկ սկսում ենք։ Հիմա Փաշինյանը ինչու է հրաժարվում, դուք ասում եք, որ հրաժարվում է Փաշինյանը, ճիշտ է այդ ճանապարհը տալ։ Եկեք խոսենք նրանից, ինձ հետաքրքրում չի Փաշինյանը ինչից է հրաժարվում եւ խի է հրաժարվում եւ ինչ պատճառներ ունի։ Կարող ավելին ես գիտեմ, ես ասում եմ լուծումը, եթե այդ ձևով մենք առաջարկում ենք այդ ճանապարհը տալ, հա, պահպանելով ինքնիշխանությունը, նորից ինքնիշխանությունը պահպանելով աշխատենք այդ ուղղությամբ, բայց այդ դեպքում Իրանի գործոնը որպես մեզ հարևան պետություն զրոյանալու է։ Եվ մենք խնդիր ենք ունենալու Իրանի հետ։ Հա, մենք խնդիր ենք ունենալու Իրանի հետ։ Սա մեկ, ուրակի ֆիքս։ Դրանից բացի բաց խնդիր չենք ունենալու Թուրքիայի, Ադրբեջանի եւ արեմուտքի հետ։ Դառնալու են, որ ասում են, բոլորը կուշտ։ Սա մեկ ձև է, մի խնդիր է։ Հիմա դեռ կարող խոսենք ինչ Ղարաբաղը պետքա վերադառնա։ Ղարաբաղի ավտոնոմ ռեսպուբլիկա, այդ ճանապարհի գինը շատ թանկ է։ Դա տենց չի։ Դեռ մի շարք հարցեր կա, որից ես չեմ խոսում։ Ես ասում եմ ռազմավարությունը, որը որ թուրք, ադրբեջանական, կենտրոնական Ասիա եւ Այսպես կոչված արևմուտք ընդհանրապես մենք տեղ մասնակցում ենք, թե չենք մասնակցում։ Եթե մասնակցում ենք, պիտի ճանապարհը տանք։ Պիտի գազը ստանանք Ադրբեջանից, այն գներով, ինչ գներով այսօր մենք Ռուսաստանից ենք ստանում։ Երբ որ Ռուսաստանն ասում է, թե տենց է մենք Ադրբեջանին կներեք արտահայտությանս, քսի ենք տալու ձեր վրա, դա այդ ձև չի, դա սուտ է։ Ադրբեջանը իր խնդիրներն է լուծում, ոչ մեկ իրան քսի չի տալիս։ Պրոստը այդ պահին իրանց դեր են ստացնում, ասում մենք ենք էլի հետևին կաղնած։ Տենց չի, մեր հասարակությանն մի խաբեք, ամեն օր խոսեք պատերազմից։ Հիմա եթե Իրանի ճնշման ներքո այդ ճանապարհը չի տրամադրվում, ի՞նչ է լինում։ Ես նույնն եմ ասում, եթե ճանապարհը չի տրամադրվում, մենք պիտի ունենանք հզոր բանակ, մենք պետք է հայտարարենք Ադրբեջանին եւ բոլոր նրանց, ովքեր հույս ունեն որտեղով, որ գործելու է միայն ու միայն Սովետ Միության եղած ճանապարհները եւ մենք իվիճակի ենք մեզ պաշտպանելու մեր խնդիրները լուծելու, որևէ խնդիր չկա, երկու տարբերակներ մեզ ձեռք է տալիս։ Մի դեպքում մենք պետք է տնտեսապես զարգանանք, դրա համար պետք է եւ Ռուսաստանը, եւ Պարսկաստանը, որից շահերից բխող մենք չենք անում այդ քայլը, իրանք իրանց շուկաները բացեն, թեթևացնեն մեր արժեվ, հարկային եւ այլ, որ մենք կարողանանք զարգանանք։ Մեր իրավաբանները եւ տնտեսագետները համատեղ պետք է աշխատանք տանեն։ Սա պետք է։ Երկու տարբերակներ ձեզ համար ընդունելի է։ Երկու տարբերակներ ես նույնից եմ կրկնում, ինձ համար ինչ է ընդունելի։ Ես գիտեմ։ Եթե վաղը գա այդ ժամը, ես իմ տեսակետը ձևակերպելու եմ։ Ես ասում եմ փաստերը։ Հնարավոր երկու ճանապարհները։ Երկու ճանապարհ, երրորդը չկա։ Երրորդը այն քաշմերու խաղաղության ճանապարհն է, որը գնում ենք պատերազմի։ Բայց ոչ թե գնում ենք լոկալ պատերազմի։ Տարածաշրջանային պատերազմ ենք տանելու, որտեղ արդեն մասնակցելու են նույն Իրանի իսլամական պետությունը եւ Ռուսաստանը, ուզի թե չուզի, արդեն իրանցից անկախ են մտնելու խաղի մեջ։ Սա Թուրքիան մտել է տարածք, նայեք, այսօր Ուկրաինայում 40 միլիոնանոց շուկայի համար Ռուսաստանը պատերազմ է մղում, հողի համար չի մղում, այդ շուկայի համար եւ իր սահմանից հեռու պահի Կենտրոնական Ասիան եւ Կովկասը յուժնի, ուզում եք դուք հանեք Ռուսաստանի դա 85 միլիոն շուկան դուրս եք բերում, ուզում եք հանգիստ ընդունեն։ Հնարավոր է համարում, լուրջ եք դուք հաշվում դա։ Ու այդ խաղը, որ ասում ես, ես ինչ հայտարարեց, այն ինչ հայտարարեց, դուք ուզում եք որից անցնեմ դրանց մեկնաբանության։ Շատ բարձր է խնդիրները։ Պետք չի մեկնաբանել այդ ամեն մարդ իր ուղեղի պարունակության չափ Ռուսաստանը բաց չի թողնելու հարավային Կովկասը իր ձեռքից եւ ոչ էլ Հայաստանը։ Ես նույնն եմ ասում, դա եթե բոլորը միասին, ձեզ ասեցի, Ադրբեջանը ինչի՞ եմ ասում, Ղարաբաղը պիտի վերադառնա, Ադրբեջանը պիտի գազը ապահովի, դու պետքա ճանապարհը տաս, մյուսը պետքա ստա։ Այդ դեպքում պատճառ չկա, որ մեկին մյուսի դեմ օգտագործել։ Եթե դրան գնում ենք, ոչ մեկ չի կարող, որևէ խնդիր լուծի։ Բայց եթե այդ Ադրբեջանին է վերաբերում, ասում է, բոլորը ինձ տվեք, ես ոչ մի բան չեմ տալիս, ասում եմ, լավ չի լինելու, դա վերջը լավ բանի չի բերելու։ Ադրբեջանը պետք է Ղարաբաղը վերադարձի հարցը լուծի, ճանապարհը տրանզիտ ճանապարհը մեր սուվերեն տարածքով ճանապարհ տանք, որ այդ ամբողջ շղթան աշխատի, ինտեգրվեն, թե քաղաքական, թե տնտեսական, թե լոգիստիկ։ Ադրբեջանը պետք է $160 ոնց որ այսօր Ռուսաստանը գազա տալիս մատակարարի Հայաստանին։ Ադրբեջանը պետք է անի այն քայլերը, որ մեզ է պետք։ Մենք էլ պիտի անենք այն քայլերը, որ գնում ենք հաշտության։ Այդ ինչու պետք է անի Ադրբեջանը այն քայլերը, որոնք մեզ է պետք, եթե նա ուժեղ դիրքերում է հիմա գտնվում։ Ինքը ուժեղ դիրքերում իրան թվացյալ է ուժեղ։ Դա մար ասում եմ, ինչքան որ մենք խոսում ենք, ասում ենք, այ ինքը ուժեղ դիրքերից։ Ուժեղ ենք, որ 3 տարի քնած խաղում ենք, դելիտանտություն ենք անում, չգիտեմ, որ ասում եմ, մարդիկ նստել են պաշտոնների, բայց պատասխանատվություն չեն կրում, պատասխանատու որոշում չունեն, որոշում չեն կայացնում։ Շրջանցում ենք բոլոր խնդիրները։ Ես ձեզ նորից եմ կրկնում, ասում եմ, Ադրբեջանը իր բյուջեն հասցրել է 6 միլիարդի բանակի։ Թուրքիան 40 միլիարդի։ Իրանք գնում են իրանց խնդիրները լուծման, որտեղ դա իրանց միակ բրկությունն է։ Ամբողջ արաբական աշխարհը երես է թեքել Թուրքիայից, մենակ Կատարն է հետ աշխատում, շուկա չունի, շուկան ինքը նայում է թուրքալեզու ժողովրդին տարածքում։ Egnatirăst arta drum, tank arta drum, retani arta drum, uzma bătării. Ascanele este ducasme corect când zingume, ev Ադրբեջանը, ev Թուրքիան, Պարոն Բաբայան. Հիմա ինչու նրանք պետք է գնան այնպիսի քայլերի, որոնք մեզ են պետք։ Արդյոք այդ ճանապարհը, որ դուքասմեք եթե մենք դրամադրենք, նրանց կբավարարի այդ դեպքում եւ ինչպես դուք եք նշում, կհամաձայնի նաեւ արցախահայերի օրինակ հավաքական վերադարձը Լեռնային Ղարաբաղ։ Բայց դուք տեսնում եք Ադրբեջանի կողմից այդ պատրաստակամությունը նստել այս Sorin a carcerii șurci Hosel. Ten este ușurem, e care o mamă nici versnel, nici voruzume. Este ca cacanutiun netan în Baku. Haastani Hantirina vor încăvara bagi harții lor a carchit hameț, bălor, e irantuvați vor da novi închiri harțele lucela. Metz Haller, e vesorel asme vor. Metz Haller este liev Garabagu. Բանակցությունները ենք վարում, տես չի որ ադրբեջանցին տենց մեծ ուրախությամբ ընդունում էր որ պետք է սենց լինի, բայց գալիս է մի վիճակ, որ ընդունելու է։ Դա համար ասում եմ որ մենք ինչքան էլ դժվար լինի, եթե ուզում ենք խաղաղության գնանք, խաղաղության ճանապարհը դա է։ 1 Երկրորդ ճանապարհը ասեցի նա է, որ մենք էլի խաղաղության ենք գնում, բայց չենք մասնակցում։ Տարածաշրջանային որևէ comunicațion խնդիրների չենք մասնակցում ունենք այն ինչ որ ունենք սովետից մնացած դանո բավարարվում ենք ստեղծում ենք մեր բանակը մեր պաշտպանությունը մեր երկիրը պաշտպանված լինի հանգիստ ապրենք մեր համար եթե գերտերությունները տարածաշրջանում շահագրգռված պետությունները ուզում են ինչ որ խնդիրներ լուծեն ինչ որ մեկի հետ խնդրեմ թող լուծեն բայց ոչ մեզանով հասկացանք ինչից եմ խոսում երբ որ ասում եք եթե իրանք ուզում են մենք Piti tank incha, ce? Caram ce tank? Băs pentru că mănânc pașpanenc, pașpan vazlinenc. Imagine că am călătorit pașpan vazlinenc. Ce? Cănu vortev da, șat xor xantira. Iete mănânc cam ceng zeva kerpel. Inch problema mera arcev. Inch problema mera arcev. Am vătangai xantirune. Inch anușnacum am vătangai xantir. Umeng indimanalu. Inch xantirenc lucelu. Ha? Mănânc chigitenc ce? Este zeva kerpman immat kere. Եվ իրողությունը տարածաշրջանի, հա, երկու ճանապարհ արի, մուտքը սա է ուզում, այս ճանապարհն է ուզում, արևելքը կամ ասենք ասենք քարը, ասենք այս վիճակը եւ մեր հարևաններին դեմ չգնալով, սայուզնիկի շահերին դեմ չգնալով, պահանջում է այս մի քայլը։ Հիմի պետք է Հայաստանի Հանրապետությունում գնա ընտրություն, երբ որ ասում են parlamentul չի արտացոլում հասարակության դիրքորոշումը Գնան ընտրության եւ արևմուտքի ուժերը ներկայացնեն այս տեսակետը, որովքեր դա են գալում, դա են ընդունում, մյուսները ներկայացնեն դեղ կամ մեկն էլ ավելի լավ բան ներկայացնի, եթե կարա։ Հասկանում եք։ Հակառակ դեպքում եմի ճանապարհը, որով գնում ենք, պատասխանատվություն չվերցնել, որոշումներ չկայացնել, երկիրը տանում ենք պատերազմի եւ ոչ թե մեր երկիրը, ամբողջ տարածաշրջանը Գավա չենք հասկանում, գավա վիրավորվում ենք, որ ճիշտ է ասում են, բայց փաստ է։ Ես մեր ժողովրդին դա համար խնդրում եմ, ասում եմ, ստափվեք, առաջերտին ինտելիգենցիան եւ բոլոր այն ուժերը, որոնք երկրով մտահոգված են, որ այդ խնդիրը լուծվի։ Մարդիկ չեն, գործող իշխանությունը չի ուզում պատասխանատվություն վերցնի։ Խուսափում է կամ ինչ-որ խոստումներ է տալիս, որը չի կարող կատարել։ Եվ մի հարցեր Պարոն Բաբայան արցախցիների քանի որ հավաքական վերադարձի հնարավորության մասին խոսեցինք դուք որևէ քայլ այս պահին այդ ուղությամբ նախաձեռնում եք ներկայումս այդ հարցով միայն մի կառույց է ստեղծվել որին լիազորել է Արցախի խորհրդարանը եւ այն ղեկավարում է Վարդան Օսկանյանը այս մարմնից բացի որևէ գործընթաց կա արցախցիների հավաքական վերադարձի հետ կապված Որևէ գործընթաց ես չգիտեմ կա թե չկա, ես ինչքան գիտեմ չկա, եւ բայց գիտեմ մի բան, որ Ադրբեջանը ինքը պետքա այդ առաջարկը անի, հանդիպի ու մետահանդիպում ինչ անում, ոնց անում, եթե ցանկանում։ Ո՞ւմ անի այդ առաջարկը։ Ում ցանկանում է։ Եթե Հայաստանը փակել է այս հարցը։ Դու Հայաստանը փակել է իրան այլ լծակներ ունի, այլ խողովակներ կա, որ կարա դուրս գա այլ խողովակներով Եվ առաջարկի տարբերակը, եթե հետաքրքիր կլինի կքննարկեն։ Ադրբեջանը նկատի ունեք իր առաջարկանը։ Առանց Ադրբեջանի առաջարկին ոչ մեկը չի կարող վերցնել իր վրա, ասի ես ինչ որ մի բան։ Մենք իրան տվել ենք մեր առաջարկները, մեր այն սկզբունքների, որի շուրջ պատրաստ ենք խոսելու, Ինքը եթե հետաքրքրում է թողոս, եթե չի հետաքրում թեման փակի։ Որևէ արձագանք չունեք առ այսօր Բաքվից ձեր այդ առաջարկների կապված։ Ես ասում եմ, որ ընտրություններից հետո, բայց լա շուտ է, մինչև կառավարություն բան եւ այլ եւ այլ, հետո կխոսենք։ Եվ դուք այդ վերադարձը տեսնում եք ինքնավարության կարգավիճակով։ Ես բազմիցս ասել եմ դրա մասին, ավտոնոմ ռեսպուբլիկայի շրջանակում, ուրիշ ոչինչ։